Ողջույն, այսօր մենք կուսումնասիրենք վանկը, կհասկանանք, թե ինչ է այն իրենից ներկայացնում։ Վանկը արտասանական միավոր է, այն կազմված է մեկ կամ մի քանի հնչյուններից, որոնք մենք արտաբերում ենք մեկ շնչով։ Վերցնենք օրինակ գարուն բառը։ Գարուն բառը բաղկացած է երկու վանկից՝ գա մեկ վանկ և ռուն երկու վանկ։ Վանկը որևէ կապ չունի բառի իմաստի հետ։ Վանկը կարող է համընկնել կամ չհամընկնել բառի իմաստի հետ։ Օրինակ, գարուն բառի մեջ գա և ռուն վանկերը որևէ իմաստ չեն արտահայտում։ Բայց եթե վերցնենք օրինակ անտուն բառը, ան տուն, այս բառի մեջ երկրորդ վանկը համընկնում է տուն բառի իմաստի հետ, այսինքն այս դեպքում վանկը արտահայտում է նաև իմաստ։ Ինչպես արդեն նշեցի, վանկը կարող է բաղկացած լինել մեկ կամ մի քանի հնչյուններից։ Ամենափոքր վանկը մեկ ձայնավորից բաղկացած վանկն է։ Մեկ ձայնավոր։ Օրինակ, ասել բարի մեջ՝ ա, սել, կամ օգուտ բարի մեջ՝ օ, գուտ։ Տես, մեկ վանկը բաղկացած է մեկ ձայնավորից։ Կան վանկեր, որոնք բաղկացած են երկու հնչյունից։ Օրինակ, արքա, արքա, կամ գինի, գինի, կարող է բաղկացած լինել նաև երեք հնչյունից։ Օրինակ, կարմիր, կարմիր, կամ քար, ահա, կարող է վանկը բաղկացած լինել նաև չորս հնչյունից, չորս հնչյուն։ Օրինակ, մարդ, միավանկ է, բայց կազմված է չորս հնչյունից, կամ տանջանք, տան, ջանք, ահա, երկրորդ վանկը բաղկացած է չորս հնչյունից։ Կարծում եմ արդեն տրամաբանությունը հասկացար։ Վանկը պարտադիր պետք է պարունակի մեկ ձայնավոր։ Տես, յուրաքանչյուր վանկում մեկ ձայնավոր կա։ Ընդհանրապես, բառը քանի ձայնավոր ունի, այնքան էլ վանկ ունի։ Օրինակ, գարուն բառի մեջ մենք ունենք երկու ձայնավոր՝ ա և ու, և հետևաբար ունենք երկու վանկ՝ գա, ռուն։ Այս երկու ձայնավորների յուրաքանչյուրը մեկ վանկում է։ Կարող է լինել իրավիճակ, երբ գրվում է ընդամենը մեկ ձայնավոր, բայց այն երկ վանկ է։ Խոսքը ը ձայնավորի մասին է, որը լսվում է, բայց չի գրվում։ Բայց միևնույն է, այն վանկ կազմում է։ Եվ այդ պատճառով էլ մենք այդ վանկը անվանում ենք գաղտնավանկ։ Քանի որ այն կազմվում է մի ձայնավորի միջոցով, որը լսվում է, բայց չի գրվում։ Օրինակ, բժիշկ բառը, այն բաղկացած է մեկ գաղտնավանկից և մեկ սովորական վանկից։ Ուրեմն, մենք հասկացանք, որ վանկը անպայման պետք է մեկ ձայնավոր պարունակի։ Վանկերը կարող են վերջանալ կամ ձայնավորով, կամ բաղաձայնով, և ըստ դրա էլ մենք տարբերակում ենք երկու տեսակ՝ փակ և բաց։ Ահա, մենք ունենք բաց վանկեր և ունենք փակ վանկեր։ Բաց վանկերը կամ պարունակում են մեկ ձայնավոր, կամ վերջանում են ձայնավորով։ Վերջանում են ձայնավորով։ Օրինակ, առու բառը, ա, ռու, երկու վանկերն էլ բաց վանկեր են, քանի որ առաջինը պարունակում է մեկ ձայնավոր, իսկ երկրորդն էլ վերջանում է ձայնավորով։ Կամ քամի բառը, քա, մի, երկուսն էլ բաց վանկեր են, քանի որ վերջանում են ձայնավորով։ Ինչ վերաբերում է փակ վանկին, ապա այն վանկը, որը վերջանում է բաղաձայնով, մենք անվանում ենք փակ վանկ։ Բաղաձայնով, ահա, այսպես գրեմ։ Ուրեմն, փակ վանկի օրինակը ենթադրենք կարմիր բառը, ահա, կար, միր, երկուսն էլ վերջանում են բաղաձայնով, կամ աղջիկ բառը, աղ, չիկ, ահա, երկուսն էլ վերջանում են բաղաձայնով։ Դու կմտածես, ինչու ենք մենք այսքան մանրամասն ուսումնասիրում վանկերը, տեսակները, քանի հնչյունից են բաղկացած և այլն։ Բանն այն է, որ կախված նրանից, թե բառը քանի վանկանի է, դրա հոգնակին կարող է կազմվել տարբեր ձևերով։ Ուրեմն, մենք ունենք միավանկ բառեր, միավանկ, ունենք բազմավանկ բառեր և ունենք մեկ ու կես վանկանի բառեր։ Ահա, տեսնենք, թե որն է սրանց տարբերությունը։ Միավանկ բառերը բաղկացած են ընդամենը մեկ վանկից, հետևաբար դրանց հոգնակին կազմվում է բառին էր վերջավորություն ավելացնելով։ Օրինակ, վերցնենք քար բառը, քար, քարեր, տուն, տներ, սար, սարեր և այլն։ Բազմավանկ բառերի հոգնակին կազմվում է ներ վերջավորությամբ։
օրինակ, չգիտեմ, արքա, արքա, արքաներ, արքա, արքաներ, գաթա, գաթաներ եւ այլն։ Ինչ վերաբերում է 1 ու կես մանկանի բառերին, ապա դրանք բաղկացած են 1 գաղտնավանկից եւ 1 լիահունչ վանկից։ Եվ այստեղ ուշադիր, կախված դրանից, թե գաղտնավանկը բառի որ մասում է, դրա հոգնակին կարող է կազմվել տարբեր ձևերով։ Եթե գաղտնավանկը սկզբում է, ուրեմն մենք ունենք այսպես գրեմ, առաջինը ը, ապա կավելանա ներ վերջավորությունը։ Օրինակ բժիշկ բառը գաղտնավանկը բառի սկզբում է, այսինքն առաջին վանկն է գաղտնավանկ։ Հետևաբար դրա հոգնակին կկազմվի ներվերջավորությամբ։ Իսկ եթե երկրորդ վանկն է կամ վերջին վանկն է ն, ապա դրա հոգնակին կկազմվի էրվերջավորությամբ։ Օրինակ կայսր, կայսրեր։ Ահա կայսր, կայսրեր կամ դուստր, դուստրեր։ Իրականում այն կանոնը, որ միավանկ բառերի հոգնակին կազմվում է էրվերջավորությամբ, իսկ բազմավանկ բառերի հոգնակին ներվերջավորությամբ, այս կանոնից կան բացառություններ, բայց այդ բացառությունների մասին մենք կխոսենք գոյական թեմայի շրջանակներում։ Առայժմ պետք է հիշել այսքանը, որ բառի վանկերը կարող են մեծ ազդեցություն ունենալ դրա հոգնակի թվի վրա։ Շատ լավ, այսօր այսքանը։ Հաջորդ մի քանի տեսանյութերում մենք միասին կքննարկենք տողադարձը եւ հապավումը։ Առայժմ